2020 թվականն ըստ արևելյան հորոսկոպի մետաղի արնետի տարի է։ Տարեվերջին մնացել են հաշված օրեր ու ամանորին ընդառաջ իհարկե շատերի համար առաջնային է ճիշտ զարդարանք ընտրելը, որը ոչ միայն կլինի գեղեցիկ, այլև տարվա խորհրդանիշ արնետի, այսպես ասած, սրտով։ Քաղաքի արտաքին ձևավորումից զատ շատերի նման երկիրն այսօրի ստեղծագործական թիմը ևս իր բնակարանն է զարդարում։ Մեր պարագայում այն լրատվական տաղավարն է, սակայն մինչ այն զարդարելը պետք էր խորհրդակցել մասնագետների հետ, պարզելու համար, թե որ գույներն ու ինչ ոճի զարդարանքներն են նոր տարում նորաձև։ Տարի, քանի որ երկաթե արվետի տարի է, մենք ավելի շատ նախընտրում ենք մոխրագույն, կանաչ և շականակագույն, ավելի շատ փայտային տարբերակներ։ Մենք հիմնականում պատրաստում ենք փայտային և բնական նյութերով, այսինքն չորացված մրգերով, կոներով և նման գեղեցիկ ճյուղերով։ Վերջին տարիներին, ըստ մասնագետների, հաճախորդները հետևելով թրենդներին դարձել են ավելի պահանջկոտ, և սա պարտավորեցնում է, չէ՞ որ վերջինները թարմ ու հետաքրքիր գաղափարների պակաս չպետք է ունենան։ Այս տարվա զարդարանքների մեջ առաջնային են տարբերվող ու բնական նյութերից պատրաստված զարդարանքներն ու տոնածառները, շատերը հաճախ իրենց ձեռքերով են պատրաստում դրանք։ Հիմա տեսականին այնքան շատ է, որ շատ հնարավոր է իրենք իրենց տան ունեցածով, այսինքն իրենց աքսեսուարներով, թեկուզ անձամբ հենց կոճակներով հնարավոր է շատ գեղեցիկ տոնածառներ պատրաստել և իրենց միջավայրին հարմար ձևավորեն։ Իսկ մեր թիմը երկար քննարկումներից հետո վերջապես կատարեց իր ընտրությունը։ Մենք նախընտրում ենք հաճելին մատուցել տարվա խորհրդանիշ կենդանուն, բայց դե մեր հեռուստադիտողների և կադրում մեկ գույն էլ ավելացնելու մասին ևս չմոռացանք։ Ու ի վերջո, արծաթագույնն ու վարդագույնը համաձայն եք հաճելի համադրվեցին լրատվական այս միջավայրում։ Հնարավորում եմ բոլորի սամանորը, ես ուր ծնունդը մաղթում եմ, որպեսի արնիտի տարին մեզ բերի հաջողություն և երջանկություն։ Դե իսկ այսուհետ տոնական այս օրերի ընթացքում մեր տաղավարից ձեզ ոչ միայն կողջունեն մեր հաղորդավար ընկերները, երկիր մեդիայի հյուրերը, այլև այս տոնական զարդարված եղևնին։ Նախատոնական տրամադրություններով Սիրան Ալեքսանյան, Պարույր Ներսիսյան, Երկիրն Այսօր։